Խլերը ճանապարհ են սարքը չեք տենում, այդ ինչ են սարք։ Շատ նեղոտ է։ Իհարկե անձրևի ժամանակ ավելի վատա լինելու մթնով։ Չերևալու լրիվ պետք է գալիս են գիծն ընկնել։ Վարորդների մտավախությունը անհիմն չէ։ M6 միջպետական ճանապարհի Ալավերդու այս հատվածում վթարի մի քանի դեպք արդեն գրանցվել է։ Հիմնանորոգման ընթացքում որոշվել է կառուցել մայթեր, որը ճանապարհի կտրուկա շրջադարձերում նախկինում բացակայում էր։ Բացի դա, ըստ վարորդների նախկինի համեմատ, հիմա շրջադարձն ավելի կտրուկ է, ավելի վտանգավոր։ Էս երկորը մի կամազը տշուր էր եկել։ Ռուսաստան գնալիս կարտոշկա տանելիս շուր էր տվել։ Այդ չեմ կարասեմ, շնորհ արծի։ Այն ճանապարհն ավելի լայներ, գումարը չի հերեքել, փոքրացրել են ճանապարհը։ Կազմակերպիչներին ասենք, ինչ են նեղ սարքում։ Մի բան էլ ստանդարտին համապատասխան չի։ Նեղ աշխարհացել ճանապարհը։ Նախկինում էսպես չէր։ Չէ։ Այն աշ կողմը կարան քանդեն, լրիվ աբուչին են ասֆալտանեն կդառնան որի ճանապարհ։ Հիմնանորոգված ճանապարհի այս հատվածում վթարային իրավիճակներ անընդհատ են ստեղծվում։ Մինչև 30 կիլոմետր ժամ արագություն սահմանող ցուցանակ տեղադրված է, սակայն կտրուկ շրջադարձերին վարորդի համար դժվար է չկորցնել մեքենայի կառավարումն անգամ փոքր արագության դեպքում։ Այն, որ այս հատվածում մշտապես վթարային իրավիճակներ են ստեղծվում, խոսում են նաև նորակառույց մայթի արդեն իսկ կոտրված ջարդված եզրաքարերը։ Օրեր առաջ այստեղ կարտոֆիլով բարձված բեռնատար է շրջվել եւ բան չէր մնացել, որ մեքենան հայտնվեր երկաթուղու ուղեգծի վրա։ Սակայն մինչեւ ուղեգծին հասնելը դիպչելով բարձրավոլտ էլեկտրագծին կարող էր հրդեհվել։ Խնդրի մասին տեղյակ են նաեւ ճանապարհային դեպարտամենտ ՊՕԱԿ-ում եւ հաշվի առնելով արդեն գրանցված դեպքերը, ճանապարհի այս հատվածի համար մշակվել է նոր նախագիծ։ Նոր նախագիծը արդեն իսկ հանձնված է ծրագրի ինժիներին, այսինքն տեխնիկական վերահսկողությունն իրականացնող կազմակերպության թիմի ղեկավարին, եւ շուտով այդ հատվածում նույնպես շինարարական աշխատանքները կսկսեն Ալավերդի քաղաքի արևմտյան մուտքի համար անվտանգության նորմերը ապահովելու համար։ Ճանապարհի լայնացում է նախատեսված, ոչ միայն մայթերի հաշվին, այլև շեպի խորացման հաշվին ճանապարհը լայնանալու է, ինչպես նաև բուն ճանապարհն է լայնանալու։ Իսկ ինչ վերաբերում է Ալավերդու հատվածի զույգ կամուրջների շինարարությանը, որն ինչպես արդեն հայտարարվել է, նախնական նախագծով ներառված չի եղել հիմնանորոգման ծրագրում, ձգձգվում է արդեն մոտ 1.5 տարի։ Ճանապարհային դեպարտամենտից տեղեկացնում են, որ առաջիկա օրերին կամուրջների շինաշխատանքները կմեկնարկեն։ Նոր նախագծով առաջին կամուրջը հիմնովին վերանորոգվելու է հիմքերով, իսկ երկրորդ կամուրջում իրականացվելու են միայն ասֆալտապատման և ներկման աշխատանքներ։ Շինարարության դանդաղ ընթացքն ու վերջնաժամկետների փոփոխությունը հիմնականում պայմանավորված է նախագծերի փոփոխություններով, պարզաբանում են պատասխանատու կառույցից։ Սակայն մենք արդեն լուսաբանել ենք, որ խնդիրներ կային նաև ճանապարհաշինական ընկերությունների հետ։ Ճանապարհընկերությունը, որն իրականացնում էր Թումանյան-Սանահին կայարան հատվածի շինարարությունը, դուրս մղվեց շինարարությունից, ինչը տարբեր ասեկոսեների պատճառ դարձավ։ Մի դեպքում աշխատակիցները մեր հեռուստաընկերությանն ասում էին, որ իշխանության կողմից ճնշումներ են եղել շինարարի վրա, ինչի հետևանքով ընկերությունը սննդկացման է գնում։ Իշխանության կողմից էլ ասվում էր, թե անորակ շինարարություն է իրականացվում, որ գումարներն անարդյունավետ են ծախսվում։ Ինչևէ, մինչև տարեվերջ Թումանյան-Վրաստանի սահման հատվածի 3 լոտերում աշխատող 3 շինարարական ընկերություններն էլ ունեն ասֆալտապատման աշխատանքներ։ Օրինակ, Թումանյան-Սանահին կայարան բազմաչարչար ճանապարհի 30 կիլոմետր հատվածը ասֆալտապատ է։ Ասում են, մինչև տարեվերջ ասֆալտապատ մակերեսը կհասնի 90%-ի։ Բացառություն կլինի միայն Օձունի հանգույցը, որտեղ հողային աշխատանքները վերջերս են մեկնարկել։ Իրականություն կդառնա արդյոք այս խոստումը ցույց կտա ժամանակը, մանավանդ որ մինչև տարեվերջ երկար ժամանակ չի մնացել։ Ալիևա, 1 կիլոմետր ասֆալտապատ է ցույց տամսում, 2 կիլոմետրական տարի։ Դանդաղ են աշխատում։ Քիչ են, դանդաղ, օրականով են աշխատում, ոնց որ այդ օր են անցկացնում։ Եթե խափել են, էլի կխափեն։ Մերի Կոլոդյան, Արմեն Հովսեփյան, Արման Տիտանյան, Լուրեր,